Տիկին Անդրեասյան, այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ էլ եմ ասում, մենք որպես կառավարություն տվյալ դեպքում ուսուցչի կեցվածք պետքա չընդունենք։ Մենք ուսուցիչ չենք, մենք բան չենք, մենք վարժապետ չենք, մենք ծառայություն ենք իրականացնում եւ մենք ընդհանրապես լավ կլինի, որ այս իրողությունները արձանագրելով բոլորս մեր հանրապետությունում ելնենք հետեւյալ իրողությունից։ Մենք գիտենք, որ ոչինչ չգիտենք եւ սկսենք կառուցել սրա վրա, որպեսզի մարդկանց մոտ դիմադրություն չառաջանա, որ այ էս եկել են, մենք, ես այսքան տարվա մանկավարժ եմ, եկել են ինձ սովորեցնում են։ Ոչ, ոչ մեկ ոչ մեկին ոչ մի բան չի սովորեցնում։ Մենք առաջին հերթին ինքներս ենք ուզում սովորել եւ պետքա սովորենք։ Եւ ամոթ բան չկա, էլի եմ ասում։ Այո, մենք ավտոմեքենա վարելուց, հա, գալիս է տարվա վերջում աղմուկ է։ Այս ոստիկանուց սաղ ձախողել են, այսքան վթար կա, այսքան զոհ կա։ Ոչ մեկ չի ասում, ժողովուրդ ջան, իսկ մենք ավտո քշել գիտենք։ Դե եկեք գնանք բան անենք։ Հիմա կներեք, մենք որ տարբեր տեղերում ատեստավորում ենք անում, չէ, ճիշտ ենք անում։ Ուզում ենք որակավորումը ստուգենք։ Դե եկեք ասենք, դե որ ուրեմն մեր մոտ սենց մեծ հանրային պրոբլեմա եւ այո, անվտանգության պրոբլեմա, մեր երկրում վթարների մեծ քանակը եւ զոհերի մեծ թիվը, եկեք վարորդների ատեստավորում անենք։ Շատ լավ արդյունքներ կունենանք, երթևեկությունը կսկսենք ոտով քայլել նախ, առողջ ապրելակերպի կանցնենք, համաձայն եք։ Ես այդ բանը, այդ ընդհանրապես այդ էլ է շատ մեծ ֆունդամենտալ պրոբլեմ, որևէ մեկը կառավարության պատասխանատվությունը չի կարող նսեմացնել, հարցը այդ չի։ Կառավարությունը ամեն ինչի միշտ ամեն ինչի պատասխանատուն է։ Բայց մարդը բան է անում, խմում, գնում է պատին տալիս է, 7-8 հոգի զոհվում է, դուրս է գալիս, ասում է, այսի երկիր չի ընդհանրապես։ Էս ի՞նչ է զոհերի թիվը, էս ինչքան հասավ ստեղ։ Լավ, սենց չի լինի, ժողովուրդ ջան։ Որովհետև եթե մեր պատասխանատվությունն է, ուրեմն պետք է փակենք, ասենք չեք քշում, որովհետև 90%-ը հարցում անենք, էլի այդ արդյունքը կստանանք։ Երեկ այդպես խումբ էր, լավ 80%-ը, լավ 60, լավ 40, լավ 50։ Բայց պետք է առերեսվենք, չի կարելի, անընդհատ մենք անընդհատ այդ կեղծիքի մեջ ենք։ Մենք անընդհատ այդ կեղծիքի մեջ ենք։ Անընդհատ։ Սա ֆունդամենտալ իրողություն է մեզ համար։ Մենք անընդհատ այդ կեղծիքի մեջ ենք։ Մեր վարորդական իրավունքները համատարած կեղծ են, համատարած։ Համատարած մարդիկ ղեկին նստում են դրա իրավունքը չունենալով, որովհետև ունեն ոչ թե կեղծված են, այլ կեղծ են։ Այն կեղծվածներն էլ հələ իրանց հերթին, կեղծվածների խնդիրն էլ առանձին կա, բայց նույնիսկ չկեղծվածները կեղծ են։ Ստեղ է մեր պրոբլեմը։ Եվ տենց շղթայական ամեն ինչը, շղթայական ամեն ինչը։ Ու պետք է հասկանանք, այսինքն հասկանալու ձևը էս է։ Մենք հլա որ բան ենք անում։ Այն ժամանակ հələ նոր եկել ենք սենց տառապելով, տառապելով, որ չենք կարող հարցը լուծենք, եկել ենք այս եզրակացության։ Բա պատկերացնեք, մենք սկսենք այս եզրակացությունից։ Մենք հենց այդ կանխավարկածով ենք եղել, որովհետեւ պետք է զգուշ լինել, բան չլինել եւ այլն, բայց իրողությունները լրիվ ուրիշ բան են ցույց տալիս։ Եվ պետք չի ուրիշների մասին խոսել, ուրիշներին նեղացնել, հա, արձանագրենք, որ բոլորս էս նույն տրամաբանության մեջ ենք, պլյուս մինուս մի քիչ, բայց միջին վիճակագրորեն բոլորս էս նույն տրամաբանության մեջ ենք։ Ինչ ուրիշների հիմա ասում ենք, մեզ էլ է վերաբերվում, մեզնից յուրաքանչյուրին էլ է վերաբերվում։ Եթե տենց չառաջնորդվենք, ոչ մի բան էլ չի ստացվի։